քննարկումը կազմակերպելու հրավիրելու համար։ Գործընկերներս շատ մանրամասն ներկայացրեցին իրավիճակը եւ ես ամբողջությամբ համաձայն եմ իրենց դիրքորոշմանը հնչած մտքերին, չեմ ուզում կրկնվեմ, իրապես դժվար է, որ մենք անուններ ենք հնչեցնում, որ մեկի անունը մոռանում ենք, հետո մեզ չենք ներում, որովհետեւ հիմա շատ մարդիկ էլ կան, որոնք հանրային դեմքեր չեն, բայց իրանք գտնվում են անազատության մեջ եւ մի քիչ անարդարության ստեղ էլեմենտներ ես ինքս բան եմ անում, ասում այս մեկի անունը չտվեցի, այս մարդը հանրային դեմք չի, բայց քաղաքական դրդապատճառներով հայտնվել է անազատության մեջ եւ նաեւ միանում են գործընկերներ սիրելի հայրենակիցներ ջան, այն մարդիկ, որոնք որ քրեակատարողական հիմնարկներում չեն, բայց տնային կալանքի տակ են, էդ էլ գործընկերս ասեց ինտենսիվ խափանման միջոց է եւ նույն կալանքից գրեթե ոչ մի բանով չի տարբերում, միայն բացառություն ունենա որ մարդը իր ընտանիքի անդամների հետ է։ Շատ դեպքերում նաեւ զրկում են այդ մարդկանց խոսքի իրավունքից, նաեւ իրենց հայտարարություն անելու իրավունքից։ Ես միգուցե թվա մի քիչ անձնական է սրբազան պայքարի գործը, բայց ես քանի որ պարոն Սուրենյանցը ասեց, ես ուզում եմ մի քանի դրվագներով ներկայացնեմ այս գործի ամբողջ պերճանքն ու դժվարությունը։ Ինչ է տեղի ունեցել։ Այս ամիսների ընթացքում, մինչև իրենց կալանավորումը, մենք շատ պարզ եւ այդ ամեն ինչքան ակնհայտ էր, որ ամեն րոպե ու ամեն վայրկյան մենք զգացել ենք հատուկ ծառայությունների եւ բոլոր ուժային կառույցների այդտեղ իրենց այդ հատվածներում կեցավայրում բանում իրենց ներկայացումը։ Այդ ակնհայտ է եղել, էլի Սրբազանը երեք դատի ժամանակ էլ ասեց, որ մի քանի անգամ չգիտեմ, այդ անօթաչու թռչող այդ սարքերը տեսանկարահանող բաները անգամ ձեռքով արել։ Այսինքն այդ ամեն ինչը շատ լավ պատկերացրել են, գիտեին, տեսնում էին եւ այլն, բայց սրանք ճիշտ ասեցիք, որ բերեցին նախ կալանավորեցին, դրանից առաջ այդ ռեպրեսիոն համակարգը ամբողջությամբ ուրեմն աշխատում էր։ Բոլոր այն մարդիկ, որոնք որ գալիս էին, մինչև ձերբակալության մասին խոսքը, երբ որ գալիս էին եւ Բագրատ Սրբազանի կեցավայրում հանդիպումներ են ունենում, այդ մարդկանց նկատմամբ ուրեմն եթե Աստված մի արարած այդ մարդը պետական աշխատող է, աշխատանքից ազատում տարբեր մարդկանց, տարբեր գործիչների վրա ճնշումների գործադրում։ Այսինքն այդ ընթացքներ շատ բարդ ու դժվարին ընթացք է եղել եւ երբ որ արդեն այդ ձերբակալությունները կատարվեցին կեցավայրում, հետաքրքիր էր իրենք ինչ էին տանում այդ կեցավայրից։ Ուրեմն սրա մասին շատ է խոսել, բայց գործի աբսուրդի նաեւ այս հիմա ապացուցողական փուլն է։ Ուրեմն Երևան քաղաքի քարտեզ ծուխ այնտեղ եթե չեմ սխալվում նաև եռանկյունի նշան կար, որ նախկինում այդ տարածքում շինարարական կազմակերպություն էր եղել, այդտեղ նաև օրինակներ էր եղել, որովհետև այդ շինարարական կազմակերպությունը ամրանների գործ էր անելուց եղել, այնտեղ նմուշներ, մի քանի այդ ամրանների նմուշներ էր մնացել, այդ ամրանների նմուշներն էլ են գործին կցել իբր բան, էլի, եւ ահաբեկչության գործիք է, այնտեղ պոլիփեդ, բանսես բաներ են տարել, ոնց սա համարում են, որ պլանավորել են, ասեցի, քարտեզով, բանով, ասենց ամբողջությամբ աբսուրդ եւ գործընկերս ասեց, մինչև այս պահը որևէ մի փորձաքննություն չի կատարվել։ Ոչ ձեռաբանական, ոչ, չգիտեմ, այդ նյութերի եւ այլ։ Այսինքն նաեւ մենք ունենք մեր վերլուծությունը, որ ամբողջությամբ մոնտաժված եւ կեղծված ձայնագրություններ։ Եվ դրա հիման վրա 7 ամիս շարունակ հայրաքելական Սուրբ եկեղեցու Սրբազան հայրը գտնվում է անազատության մեջ։ Ածը մեկուսարանում։ Սա չափազանց դժվար է, սիրելի հայրենակիցներ։ Ոչ թե ուզում եմ բարդացնեմ, այլ շատ դեպքերում իրենք չեն բարձրաձայնում այդ խնդիրների մասին, մեզ էլ են հորդորում, որ դրա մասին չխոսենք, բայց մարդիկ լուրջ առողջական նաև պրոբլեմներ եւ խնդիրներ են ձեռք բերում։
Ինչպես նաև Սամվել Կարապետյանի պարագայում մարդը այդ անազատության մեջ այդ պայմաններից ելնելով երկկողմանի թոքաբորբով մարդուն տարել են հիվանդանոց, հետո դատարանը որոշել է, որ չէ, պետք է նորից էլի տանեն ԱԱԾ մեկուսարան, այդ բանը սիստեմաները անջատել են մարդուն տարել են նորից էլի, ասիկ սրանց արդեն հակամարտկային եւ հակաբարոյական իրենց նաև մոտեցումների մասին պիտի խոսենք, սենց երկար կարող ենք խոսել, շատ բան կա ասելու, բայց ես քանի որ երկար չեմ ուզում ձեր ուրեմն ժամանակը խնայելով չեմ ուզում երկար շատ խոսել եւ ձանձրացնել, բայց ես նաեւ ուզում եմ մի քանի բառով խոսել մեր առաջարկների, լուծումների եւ նաեւ անելիքների մասին։ Ինչ պիտի անենք մենք։ Նախ այն կեղծ թեզը, որ դե խոսալով հարց չի լուծում, մենք եւ խոսքով, եւ գործով, եւ պիտի խոսենք եւ պիտի գործենք։ Այն ժամանակ, երբ որ փողոցներում հարյուրավոր, հազարավոր մարդիկ են լինում, ես ձեզ վստահաբար ասում եմ, որ սրանք 100 անգամ մտածում են, ես մարդուն տանեն կալանքի թե չտանեն։ Հենց որ այդ ճնշումները թուլանում է, սկսում արդեն ռեպրեսիոն համակարգի հաջորդ փուլը եւ շատ կարեւոր է, որ մենք եւ խոսենք, եւ գործենք, եւ ակցիաներ անենք, եւ բարձրաձայնենք, եւ պահանջատեր լինենք։ Այդ մարդիկ ունեն մեր աջակցության խնդիրը եւ իրապես մեր գործընկերներն էլ ճիշտ ասեցին, կապ չունի այդ մարդը ինչ քաղաքական հայացքներ ունի, համաձայն ենք, թե համաձայն չենք այդ մարդու արտահայտած մտքերի հետ։ Եվ մենք պարտավոր ենք այդ մարդկանց այդ աջակցություն ցույց տալ։ Ընտանիքների հետ կապված։ Ես ուզում եմ շատ մի հատ նուրբ խնդրի նաև ձեր ուշադրությունը, նաև այդ մարդիկ ունեն, այդ ընտանիքները ունեն մեր եւ հոգեբանական եւ բոլոր տեսակի աջակցություն սիրելի հայրենակիցներ։ Շատ ժամանակ այդ գործերը արվում է լուր, առանց շատ բարձրաձայնելու, առանց դրա մասին շատ խոսելու, բայց նաև այդ ընտանիքի անդամներն են այս ամբողջ այս դժվարությունների եւ այս ամբողջ այս դժբախտությունների ընթացքով անցնում եւ մեր պարտքն է, որ մեր այդ մարդկանց այդ ընտանիքների կողքը կանգնենք։ Միջազգային ատյաններում բարձրաձայնելը, հնարավորության դեպքում այս ամեն ինչի մասին խոսելը։ Առաջիկայում ես եւ պարոն Մամիջանյանը նաև հրավերի շրջանակներում Շվեդիա այցելենք, նախկին առաջի այցի ժամանակ ես նաև առիթ օգտագործել եմ եւ ես հուսով եմ, որ այս առիթն էլ մենք կօգտագործենք, մեր գործընկերներին ցույց տալու սրանց իրական դեմքը։ Թե ինչ են իրենք, գիտեք ինչ են սրանց բանը որն է, էլի։ Նաև սրբազան պայքարի գործում էր բանը, կարծեմ թե այս լուրն էլ է տարածվել մամուլով, ինչ որ դեսպանի հետ որ խոսում են, կարմիր թելով սենց գնում է։ Այդ մարդկանց որ տանում են կալանքի, ուրիշ արգումենտ չունեն։ Ասում են ռուսի գործակալ։ Ում տանում են անազատության մեջ, այդ իրանք տարբեր այդ եվրոպական ատյաներում բան։ Եվ վերջերս նաև մեր գործընկերներից մեկն էր եկել, զրուցում ենք իրար հետ, նույն խայտարակ մոտեցումը։ Այսինքն սրանք ուրիշ արգումենտ չունեն եւ մարդկանց հանիրավի մեղադրում են, քանի անգամ մենք ենք դիմել ԱԱԾ-ին, ասել ենք, եթե նման բան կա, քրեական գործ հարուցեք եւ ի վերջո կներեք էլի մեր գործընկերներ նաև Գեղամ Մանուկյան երեք ասել, այդ անպատասխանատու հայտարարություններով մինչև երբ պիտի շարունակվի։ Այո, ԱԱԾ-ն ուժային կառույցները սարքել են իրենց ձեռքի գործիքը։ Անգամ բանը հասել է նրան պատարակների են մասնակցում, բաների, քահանաներին են ահաբեկում։ Այսինքն ամբողջ իրենց այս ուժային գործիքակազմը կիրառում են եւ այս երկակի ստանդարտները, չէ՞։ Մարդը ուղիղ եթերում վեհափառ հայրապետին գլուխը ջարդելու, քարով խփելու, սպանելու կոչ անում, միջև ոչ մի գործ չկա։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի տարածքում հաղորդում եմ ներկայացրել հանցագործության մասին, որ վեհարանի դուռը ջարդում են, ոստիկանապետին, այս որ փոխվեց այդ ոստիկանապետին, հաղորդում եմ ներկայացրել, պատասխանը գիտեք ինչ է, ու տեղում եմ այդ հաղորդումը ներկայացրել, որ ինչ են անում, ամենակեղտոտ հայհոյանքներով, դուռ ջարդելով, բռնություն գործադրելով։ Եկել ասում մենք ասում բանը հանցակազմ չենք տեսնում այդ ամեն ինչի մեջ, մենք բան չենք տեսել, ոչ մի բան չի եղել, հարյուրավոր հազարավոր ոստիկանների ներկայությամբ։ Այսինքն հիմա այստեղ նաև նստած է հարգարժան պարոն Ղազարյանը եւ
Ես ամփոփելով իմ խոսքը ես ուզում եմ հիշել մարդու իրավունքների հանձնաժողովի այդ խայտարակ նիստը որ կար, չէ՞։ Ինչ էին անում, երբ որ պարոն Ղազարյանը իր տեխնատությունը ներկայացրել է, ուղիղ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչը գլուխը ջարդելու, լեզուն կտրելու։ Այո, հիմա Թաղույթ Թովմասյանի Մարդ հյուրանքների պաշտպանի հանձնաժողովի նախագահից հանել են ու հիմա պաշտոնակատար են նշանակել մի մարդու, որը որ մամուլում շատ ու շատ խնդիրներ ու հարցեր կա, չէ՞։ Այո, հիմա այդ մարդիկ որևէ պատասխանատվության նշույլ անգամ չունեն եւ շարունակում են բռնության կոչերը, շարունակում են իրենց պահել շատ լկտի ձևով եւ կրկնում եմ, ասենք այս ամբողջ այս ընթացքում վերջացնեմ խոսքս, այս ամբողջ ընթացքում մեր հիմա Նարեկ Սամսոնյանի գործով, չէ, մարդը կներեք հետույք բառի համար նստած է, այն մարդը, որը որ ամենազգայունը մեզ համար որպես հայ մարդու չէ, որ մարդու ընտանիքի անդամին կպչում այդ ամենավտանգավոր եւ ամենաընդունելի բանն է, չէ։ Մարդը վիրավորանք են ասում, այս մարդը արձագանքում է եւ դրա համար հիմա նստած են։ Սա խայտարակ բան է եւ ամփոփելով խոսքս ասեմ, որ մեր պարտքն է զբաղվել իրենց խնդիրներով, առողջական խնդիրներով, չդադարել պայքարելուց, պաշտպանել իրենց իրավունքները եւ նորից էլի շնորհակալություն եմ հայտնում այս կարևոր քննարկման համար։ Հուսով եմ նաև քաղաքական դաշտում այդ բանը կա, ըմբռնումը կա, որ մենք պիտի շարունակենք ավելին, նենց չի որ մենք հիմա ամեն ինչը sense իդեալական է, խնդիրներ կան եւ պիտի մենք ուժերը համախմբենք, կոնսոլիդացնենք, որպեսզի կարողանանք մեր նպատակներին հասնենք։